Հարգելի փաստաբաններ, մենք երեկվանից այսպես հասարակությանը շոկահարել ենք երկու դպրոցահասակ աշակերտների ձերբակալության լուրով։ Դեպքը տեղի ունեցել Սուրբ Աննայի բակում, Փաշինյանի այսպես չհայտարարված այցով պայմանավորված, եւ ահա տղաները այս պահին ձերբակալման վայրում են, չէ՞։ Այս պահին ձերբակալման վայրում են, ձերբակալվածի կարգավիճակով։ Ահա։ Եւ դեռևս մեղադրանք առաջադրված չէ, դեռևս մեղադրանք առաջադրված չի։ Հույս ունենանք, որ միգուցե կգտնվեն օբյեկտիվ, կգտնվեն անաչառ եւ բանը դրան չի հասնի։ Տիկին Մարտիրոսյան, դատաբժշկական փորձաքննությունն էր։ Դատաբժշկական փորձաքննություն նշանակվել էր Դավիթ Մինասյանի մասով, կարծում եմ, կապված էր այն հանգամանքի հետ, որ բոլորս էլ տեսանք տեսագրություններից մասնավորապես, որ Դավիթ Մինասյանին եկեղեցու մոտ ընթացքում հարվածել են, այո։ Այս պահի դրությամբ չունեք ինչ-որ արդյունքներ, Չէ, դեռ որևէ բան չկա, այսօր կեսօրին են գնացել փորձաքննություն։ Իրենք իրենց ինչպես են զգում, ես տեղեկացա, որ խնդրել են աղոթագրքեր։ Այո, այո, խնդրել են աղոթագրքեր։ Երեխաները, ինչպես որ նշեցիք, այո, առանձնահատուկ, ես ասում եմ, վերաբերմունք ունեն եկեղեցու հանդեպ։ Եւ եկեղեցու հանդեպ, եւ իրենց առաջադիմություններով, եւ հայրենիքով, այո։